Սասնա Ծռեր։ Բ հատոր։ Առաջին մաս։ Խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյան։ Աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Զ պատում։ Սասնու Դավիթ։ Պատմեց Սասունցի Առաքել Սարուխանյանը։ Գրի առավ 1932 թվականին Կարապետ Մելիք Օհանջանյանը։ Դավթի կռիվը Մսրա Մելիքի հետ։ Սասնու քաղքից մի մարդ գնաց Մսր։ Մսրա Մելիքի տռան հիդիվ մտավ, նստավ։ Մսրա Մելիքի մեջլիս սկսված էր։ Մսրա Մելիք ըսավ. «Ինձանից սավայի ուժեղ թագավոր կա՞ աշխրքի մեջ»։ Զետ մարդ, որ Սասնու գնաց, ըսավ. «Մսրա Մելիք, ես քզի պատասխանեմ, քեզանից ուժեղ Սասնու Մհեր»։ Դե, ըսավ, դու ինչի՞ համար ես եկե, աշխատելու թե խոսք բերելու։ Ըսավ. «Աշխատելու»։ Ըսավ. «Թե կնացիր, ըսը, ուրին պատրաստություն տեսնի կռվելու»։ Մարդը դարձավ, եկավ Սասուն, ըսավ Մհերին. «Մսրա Մելիք քեզանից կռիվ կուզը»։ Սասնու Մհեր ըսավ. «Կռիվ կուզը, պատրաստ եմ, թխ գա։ Ինչ կուզը մզեն»։ Մսրա Մելիք եկավ, ըսավ. «Կռիվը մեկը, առավոտուն ուրարու խփինք»։ Սասնու Մհեր զուր զորք քեշից, կնաց, ինոր տեմ գայնավ։ Սասնու Մհեր ըսավ. «Մսրա Մելիք, զորքով կկռվիս, թե ես դու կռվինք, ուրարու զարգինք»։ «Զորքը ինչ մեղք ունը, ֊ ըսավ, ֊ ես ու դուն կռվինք»։ Ելան Սասնու Մհեր, Մսրա Մելիք, սկսան ուրար տեմ կռվել, կնացին կուլաշ կբան։ Հող ինոնց ոտքերու տակ կհերկեր, գսս կութանի պես կհերկեր։ Երեք օր գիշեր կռվան, ուրարու չկրցան, հաղթեցին։ Մսրա Մելիք ըսավ. «Սասնու Մհեր, քելա մի պայմանագիր իրարու հիտ կնքինք»։ Ըսավ. «Իմ կարծիքով աշխրի մեջ ինձանից ուժեղ թագավոր չի կար, թե ես ու դուն իրարու չկրցանք, հաղթեցինք»։ Ըսավ. «Ես մեռա, զեն ժամանակ զիմ թագավորութուն կհանձնիմ քզի, զըմ թագուհուն էլ կհանձնիմ քզի, դու մեռար, ըսքուն հանձնամ ըզի»։ Մսրա Մելիք դարձավ, ուր երկիր գնաց։ Մնաց մի առ ժամանակ ընցավ, Սասնու Մհեր մահացավ։ Խոսք ղորկեցին Մսրա Մելիքին, ըսին. «Դու քու պայմանին տեր իս, էգո Մհեր մահացեր ա»։ Մսրա Մելիք եկավ ուր վազիր լե հիտ։ Մելիք առավ Մհերի թագուհուն, Դավիթ լե ուր մամու հիտ գնաց։ Դավիթ ծիծակ ուտեր։ Ժամանակին 3 տարեկան էր Դավիթ։ Ավուր մեկին Մսրա Մելիք վերուց ըս Դավիթ ուրա չոքին կխաղցներ։ Դավիթ Մսրա Մելիքի մորուք բռնեց, քեշեց։ Մսրա Մելիք պոռավ, ըսավ. «Վազիր, կանչե կըս ճալլատ, Դավթի կլոխ զարգին»։ Վազիր ըսաց. «Թագավոր, կարելի՞ է ասկի սուր քաշել թագավորի վրեն, թագավորի դղի վրեն»։ Դե, ըսավ վազիր, Դավիթ որ մեծ եղնի, համբարութուն կենը մզի հիտ։ Թագավոր ապրած կինաս, Դավիթ խելք չհասնը, խելք ջուրը, դղա է։ Չէ, ըսավ, ուր խելք ինձնից, քզնից շատ ավել ը։ Չէ, անկարելի է, ես Դավթի գլուխ կզարգիմ։ Թագավոր ապրած կինաս, ըսավ, Դավիթ դղա է, մը զարգի, կուզիս, դե քելե մե փորձ ենինք։ Թագավոր որ դղա չելավ, էլեք զիմ գլուխ ըս Դավթի գլուխ զարգեք։ Ըսավ. «Մե սեղանի վրեն մե քիչ կրակ, մե քիչ ոսկի տնինք։ Դավիթ էլ տնենք կրակի, ոսկու արանք։ Որ կրակ վերցուց, գնա տես, որ խելք չհասնը, դղա է, թե որ ոսկին վերցուց, դղա չէ։ Գնա գլուխ զարգը, թե ինչ կուզիս արա»։ Բերին ըս Դավիթ դրին սեղանի վրեն, ոսկին մե կողք լցին, կրակ մե կողք։ Դավիթ, որ կուզիս, վերցու։ Դավիթ ձեռք տարավ մըջ կրակ, կրակ վերցուց, ձեռք վառավ։ Տարավ բերան, բերան լե վառավ։ Դե թագավոր ապրած կենա, իմ խոսք ճիշտ ը, ճիշտ չէ։ Դավիթ դղա է, թե չէ։ Հա, վազիր, քու խոսք շատ ճիշտ էր, ըսավ, անխելքութուն ըրավ դղան, խելք չհասնը։ Վազիր էլավ ստավիթ վերցուց, դարավ, տրից ուր մամուկիրք, ըսավ թագուհի, ստավիթ մը թողը կա մելիքի քով, մելիք ըստղան կսպանը։ Ավուր մեկին տավիթ էլավ կնաց մելիքի մուղազի դռան վրեն։ Մուղազի դուռ բաց էր, տեսավ նարդվան դրած էր էդտեղ։ Նարդվանով իջավ կնաց մուղազի տակ։ Տեսավ մելիքի թոփուզ ըտտեղն է դրած։ Տավիթ ըսավ. «Էս ինչ խաղալու լավ բան է դրած»։ Ըսավ թոփուզ վերցուց ձեռնեն թալեց վար, գմփոց ընկավ քաղքի մեջ։ Մարդ, գնիկ, ճիշ վախցան։ Մեղլը Մսրա մելիք տեսավ, քաղաք ժաշք ընկավ, կռհեց ըսավ. «Էս իմ թոփուզի ձեն էր ընկավ քաղքի մեջ։ Տեսեք ովը ինչ բան եկավ քաղքը վրեն»։ Վազիր իմցավ, որ Տավիթն ա։ Շոդը մելավ, վազելեն կնաց, եկավ մախազի դռան վրեն կայնավ, Տավիթ գմփոց ըմլե հանեց էդտեղ։ Վազիր կանչեց ըսաց. «Տավիթ, Տավիթ, քու տուն չքանդվի, ինչ գենիս էդտեղ, շուտ էնա վեր հեգու, թե չէ Մսրա մելիք իկա քու գլուխ զարգու»։ Տավիթ վերև եկավ, ըստուր տրեց։ Վազիր ըսաց. «Տավիթ, դե շուտ կնա քու մամու մոտ, մելիք չի գա տեսնի քզի էդտեղ, ըս քու գլուխ զարգու»։ Մսրա մելիք շուտ-շուտ եկավ, կայնավ դռան վրեն, պոռաց կանչից ըսաց. «Վազիր, ո՞վ է էդտեղ»։ Դուռ բաց էր, չիմցա ով ա։ «Չէ, էղնի չեղնի Տավիթն ա», ասեց, «Տավթի սավա իմ թոփուզ չի գարնա մարդ վերցու»։ Վազիր սուտ գենը, չըսը ով ա։ Մելիք կանչեց Տավիթ տարավ ուր քով, ըսավ. «Լաո, Տավիթ, դու իր գը խաղար զիմ թոփուզի հիտ։ Գմփոցը մելավ մըջ քաղքին»։ «Չէ», ըսավ Մսրա մելիք, «ես որտե՞ղ ըմ խաղցե քու թոփուզի հիտ։ Քու թոփուզ չըմ տեսե ես»։ «Դե», ըսավ, «չէ, սուտ գենիս, քու սիրտ գուզա խաղալ թոփուզի հիտ, կնա ամեն օր խաղցը»։ «Չէ, Մսրա մելիք, թոփուզ հո խաղալու բան չէ, որ մարդ կնա խաղա ուր հիտ»։ Վազիր ըսավ. «Մսրա մելիք, դու գուզիս ըստավիթ սպանիս, գործընծուս։ Տավիթ գսը չեմ կացե քու թոփուզի հիտ խաղցե, դու զորակին գսիս դու կնացե խաղցե թոփուզի հիտ։ Որ դու, ըսավ, մե երեխա չես կրցա պահե, օրողքի կնա ուր դիրու մոտ թղ պահե։ Ախր դեր ունը Տավիթ»։ Էս ավուրնե սավայ, ըսավ, Տավիթ չկա իմ աչքի դեմ։ Ուր դիրու մոտ գը խրկիս, ուր գը խրկիս, մե պան չէ, զատ չէ, թխերթա։ Վազիր էլավ Տավթի ձեռ բռնեց, գնաց ուր մամու քով, դե ըսավ թագուհի, ինչու ըստավիթ չես ղրկի ուր դիրու քով, չես ղրկի կնա Սասուն։ Օր մը օրմ չէ, մելիք գզարգե զուր գլուխ։ Դե, վեր էլիր, հաց պատրաստա, թղ Տավիթ էրթա Սասուն ուր տուն։ Հերիք ա մրդեղ, մրերգիր մնա։ Մամ ըսավ. «Տավիթ լաո, գորողքիմ քզիկ ու հրող պրդանց մոտ, Սասնու քաղաք գերթաս։ Հրող պրդանք ունիմ, ըսավ, ինչը չմերթա։ Մամո, իմ հրող պրդանք որտե՞ղն են։ Տավիթ ջան, քու հրող պրդանք Սասուն քաղաքն են, էնոնց անունն ի՞նչ ա։ Էնոնց անուն, ըսավ, մեկին Ծինով Օհան, մեկին Զնջիլ Խռան, մեկին Մուխսի Ջնջղուկ, մեկին լե Ցռան Վեկո։ Էս չորս էլ քու հրող պրդանք են։ Մամո, քու աշկեր քոռնար, ինչու շոտ չըսիր ընծի։ Դե, ըսավ, դաս ճուղտ պուջիկ, դաս ճուղտ չարուխ, դաս ավուր հաց պատրաստը, առնեմ կնամ Սասուն։ Մամ պատրաստեց դաս ճուղտ պուջիկ, դաս ճուղտ չարուխ, դաս ավուր հաց, օրհնեց ուր դղին, ըսավ. «Կնա, կնա, լաո ջան, կնա Սասնու քաղաք ու հրող պրդանց քով, Աստված քզի հիտ էղնի»։ Տավիթ էլավ ուր մամուն պարով մնաց, ճանապարհ ընկավ, գնաց դեպը Սասուն։ Մնչև էլավ Սասուն, չարուխներ կդրան, պուճիկներ կդրան, անոթի էլավ։ Չգիտեր որտեղն ա էգի։ Շիվարած մնաց, ըսավ. «Անոթի ծարավ, ինչպե՞ս կնամ Սասուն»։ Տավիթ չգիտեր, որ Սասուն էր էգի։ Գնաց ժամուտուր պառկավ մնաց։ Զնջիլ Խռան էգավ ժամ, էգավ, ըս դղեն տեսավ, դղային քով գայնավ, ըս դղեն կխոսացներ։ Գեղացիք եկան ըսին. «Զնջիլ խռան, ի՞նչ ես գայնէ տղայի հիտ կը խօսցնես։ Օղորմութուն կ'ուզէ, օղորմութուն տուր ըր ինքնա»։ Դէ, ըսաւ, ըմարուն հեռած ըս տղայի վրէն։ Ըսաւ. «Տղա, լաօ, դու որտեղացի ես»։ «Ես Սասնու քաղքից եմ», ըսաւ։ «Սասնու քաղքի մէջ ես քեզի չեմ տեսեր։ Էս ը Սասնու քաղաք, էստեղն ը։ Սասնու քաղաք մարդ ունի՞ս»։ «Իմ մամու պատմելով չորս հրողբեր ունեմ»։ «Ուրանց անուն ի՞նչ ը»։ «Մեծ հրողբոր անուն», ըսաւ, «Զնջիլ խռան ը, մէկ էլ խորողբոր Մուխսի Ջնջղուկ, մէկ էլ Ծինով Օհան, մէկ էլ, ըսէ, Ցռան Վեկո»։ Զնջիլ խռան տեղէն թռաւ, ըս տղան գրկեց, պագեց, վայ, ըսաւ, չեղնի Դաւիթն ես դու։ Հա, ես Դաւիթն եմ, որ էդպէս ը, Դաւիթ ջան, ես լէ քու մեծ հրողբեր Զնջիլ խռան եմ։ Հրողբեր նոր պագելով առաւ ըս Դաւիթ, ուրախ-ուրախ գնաց ուրենց տուն։ Ձէն տուեց կանչեց. «Աղբրներ, եկէք ծրաշք լուս, մրաշք լելուս, մըր Դաւիթն ը եկեր»։ Չորս աղբեր հաւաքուան ընտեղ, գրկեցին, պագան ըս Դաւիթ, քէֆ ուրախութիւն ըրեցին ուրանց համար։ Դաւիթ լէ գնաց երեխաներու հիտ կը խաղայ։ Գնաց երեխաներու հիտ, ըս ծառ բռնուց, ըս ծառ ծռուցուց, կանչեց, ըսեց. «Քելէ, քելէ, խաղանք»։ Երեխեք ելին ծառու վրէն, հանկարծակի ըս ծառ կը թողներ, ծառ թողնելու ժամանակ ամէն մէկ մէկ կողմ կ'ինկներ, կը մահենան։ Էդ տեսակով երեխա չթողուց Սասնու քաղքի մէջ։ Զամէն Դաւիթ ջարդեց, կոտորեց։ Աւուր մէկին հաւաքուան գեղի խոճէք, քոխուէք, գնացին Զնջիլ խռանի մօտ, ըսեցին. «Զնջիլ խռան, էսպէս չեղնի, Դաւիթ մըր երեխեք զմմէն փչացուց»։ Երեխայ ը, ըսաւ, ես ի՞նչ ընեմ, դէ չեմ սպաննես Դաւիթ։ Ըսեցին. «Զնջիլ խռան, մէկ գործ տուր, որ երթայ խառնուի գործուն, ըս մըր երեխեք չփչացունու»։ Ըսեցին. «Քելէ, տրինք զինք հորդարաց։ Քաղքի հորդեր տանու, արծուցու, քաղքէն հեռու եղնի»։ Լաւ կ'եղնի, ըսաւ։ Իրկուն ուրեն կը հարցունք, տեսնինք ինչ կ'ասը։ Զնջիլ խռան ասից. «Դաւիթ, ախր էդպէս պարապ մանկալ չեղնի։ Մէկ գործ բռնա, քզի աշխատի, գերդաստան պահես մինչեւ գարուն»։ Դէ, ըսաւ, հորեղբար, մէկ գործ տուր, երթամ զբաղուիմ էնոր հիտ։ Դէ, ըսաւ, լուսուն կը տնինք քզի հորդերու հիտ, լուսուն կը տանիմ հորդեր, իրկուն կը բերիմ։ Էլաւ, փետն առաւ, փողնի մէջտեղ կաննաւ, հորդեր հաւաքեցին, առաջ գցին։ Աս հորդեր քշեց, գնաց սար։ Որ հորդ որ կը հիտնար, կը զարկէր փետով, ըս մէջ կը ջարդէր։ Դաւիթ էլաւ սար, տեսաւ, էնտեղից մէ լաբստրակ փախաւ, էնտեղից մէ աղուէս փախաւ, հաւաքեց, բերեց, լցուց հորդերի մէջ։ Զնջիլ խռան կէսօրին էլաւ, ասաց. «Բերէք հաց տանամ, տեսնամ Դաւիթ ինչ կ'ընէ»։ Հացն առաւ, գնաց, տեսաւ, որ Դաւիթ տեղ չմնացե, աղուէս, լպստրակ, ջուն, ջանավար հաւաքե, լցրե հորդերու մէջ։ Տեսաւ, որ Դաւիթ քրտինքի մէջ կոր է, տեսաւ, ըսաւ. «Դաւիթ ջան, խուրբան, ի՞նչը կենիս, ի՞նչը կենիս»։ Հորեղբար, հորդեր բոլոր խլուզ-բլուզ կը փախնին։ Դաւիթ ջան, էդոնք մըր հորդեր չեն, էդոնք ջուն ջանավար են։ Էն որ չեն փախնե, էնոնք մըր հորդերն են։ Իրիկուն կ'առնիս, կը բերիս մէջ քաղքուն։ Զնջիլ խռան դարձաւ, եկաւ տուն, ըսաւ. «Կնիկ, մըր տուն քանդուաւ, մըր ճրագ խաւրաւ, ըս Դաւիթ ըսպաննցինք մենք։ Սախ լապստրակներ, աղուէսներ, ջուն ջանավար հաւաքէ, լցրէ հորդերու մէջ, չթողնէ որ փախնեն։ Զինք լէ տատրէ, քրտնէ, ջարդուերը»։ Իրկուն մէկ լը տեսան, հորդեր, լապստրակ, աղուէս, ջուն ջանավար հաւքած բերեց, լցրուց մէջ քաղքին։ Մարդ, կնիկ, տղայ, աղջիկ փախան, գացին մտան տուն։ Դաւիթ եկաւ տուն, բոյ-բոյ պառկաւ, քնեց։ Հաց չկերաւ, ջուր չխմաւ։ Զնջիլ խռան եկաւ, կաննաւ Դաւթի գլխու վերէն, ըսաւ. «Դաւիթ, Դաւիթ, ինչի՞ պառկար քնար»։ Դաւիթ դարձաւ, կանկտեց, ըսաւ. «Հորեղբար, հորդեր սաղ եղան, խլուզ-բլուզ կը փախնին, կը փախնին սարեր, ձորեր կը կորչին։ Հորթեր լաւ չեն, Դաւիթ լաօ։ Լուսուն քզի կը տանեմ մալեր։ Մալեր չեն փախնի, հանգիստ կ'առատցնուս, իրկուն կ'առնիս կը բերիս տուն»։ Զնջիլ խռան էլաւ Լուսուն ձէն տուից. «Հէ, ելէք, մալեր թողէք Դաւթի առէջ։ Դաւիթ հորթեր չտանը առատցնու, Դաւիթ մալեր կը տանը առատցնու»։ Էլան մալեր թողին առէջ։ Դաւիթ հաւաքեց զամէն մալեր, գնաց տարաւ ծովասար առատցնու։ Տարաւ ծովասար, մալեր բաց թողեց։ Տեսաւ խանդըքներուց կէլեր, հարճեր փախան, ըսած. «Անիծեմ քու տիրու հեր, էլի փախան»։ Գնաց հաւքեց, պիրեց, լցեց մալերու մէջ։ Կէսօր Զնջիլ խռան հաց տարաւ Դաւթին։ Գնաց տեսաւ Դաւիթ հարճ ու կէլ, չուն, ճանաւար չմնաց սարերուն, բոլոր հաւաքեց, պիրեց, խառնեց մալերուն։ Զնջիլ խռան կանչեց. «Դաւիթ ջան, Դաւիթ, ի՞նչ է կենիս, լաօ, էդ ի՞նչ է կենիս, զմէն մալեր կը փչացուս»։ «Հորողբեր քու տուն չաւրուեր, տուն զիս կը սպաննիս։ Բերեցի մալերս տեղ, մալեր կը փախնին, տես ու տեն կը փախնին, չեմ կարնայ հաւաքէ»։ «Դաւիթ, քու տուն քանդուի, էսոնք անկոտոշ կէլ ու արջ են, չուն ճանաւար են, ինչո՞ւ ես հաւաքել ըցե մըր մալերուն»։ «Էս կոտոշներով մըր մալեր են, հաւաքէ, իրկուն բեր, անկոտոշներով կէլ ու հարճ են, ջուն ճանաւար են, թըղ էլին էրթան սարեր ձորեր»։ Զնջիլ խռան էս խօսք ըսաւ, դարձաւ, էկաւ տուն, ըսաւ. «Քու տուն աւրուի, կնիկ, մենք ըս Դաւիթ ըսպաննեցինք։ Սար կէլ ու հարճ չթողուց, ջուն ճանաւար չթողուց, զմէն հաւաքեց, խառնեց մըր մալերուն։ Մէկ լէ տեսան, Դաւիթ իրկուն հաւաքեց ըզմալեր, ըզկէլեր, ըզհարջեր, ըզջուն ճանաւար բերեց, լցուց մըջ քաղքին։ Դաւիթ էկաւ, կաննաւ քաղքի մէջ, բանձր ձինով կանչեց, պոռաց, պոռաց, ըսաւ. «Էй ժողովուրդ, էլէք ջանչէք, տարէք ձեր մալեր, ես չեմ ջանչես ձեր մալեր»։ Էլան տեսան մըջ քաղքին կէլեր, հարճեր, վախցան, փախան, մտան ուրանց տներ։ Ըսցին՝ մզի պէտք չեն զետա մալեր, մտան ուրանց տներ, դռներ փակեցին։ Դաւիթ լէ գնաց տուն, կէլեր, հարճեր, ջուն ճանաւար փախան սարեր, մալեր մնացին։ Մարդ, կին էկան, ուրանց մալեր տարան տուն։ Զնջիլ խռան կանչեց ժողովուրդ, ըսաւ. «Էլէք, ըս Դաւիթ տնենք հովիւ օխչարի վրէն։ Մալեր չճանչի, օչխրներ չեն փախնի»։ «Էլ չենք ուզի, չենք ուզի, Դաւիթ քաղքի օխչար տանը առածցու»։ Զնջիլ խռան կանչեց ըս Դաւիթ, ըսաւ. «Դաւիթ, լուսուն գնա հերկ արա, հերկ հանգիստը, պարապ մի մնայ»։ Դաւիթ ըսաւ. «Լաւ, հորողբեր, կաս ինծի ցուց տաս ինչ տեսակ հերկ կենին»։ Լուսուն էլան, Զնջիլ խռան էլաւ, զեզներ լցեց, ըսկութան լցեց, գնաց արդ։ Գնաց, քանի ակօս գնաց, էկաւ, ըսաւ. «Դաւիթ, լաօ, էկօ, քշա հերկա, տեսա՞ր ինչ տեսակ կը հերկին»։ Դաւիթ գնաց կութանի մաջ բռնեց, էնէն ձերեց, էզներ չոքքան չգնացին։ Ըսաւ. «Հորողբեր, դու քշիս, եզներ կ'երթան, ես քշիմ, եզներ չեն երթայ, էս ի՞նչ բան է»։ «Լաօ, ըսեց, դու ուժեղ իս, կը թողնիս քու ուժ վըր մաճին, եզներ չեն երթայ։ Հորեղբար, կաննի հարցկիմ, եզներ ես վարիմ։ Տեսնիմ, մնակ ես չեմ դառնայ վարի առանց եզնաց»։ Եզներ թողեց, բռնեց ըսկութան, տարեց էս գլուխ, տարեց էն գլուխ, վարեց, քանի մը ակօս գնաց, ըսաւ. «Հորեղբար, ես կը վարեմ առանց եզներ, էս տեսակ հանգիստ կը վարեմ»։ Զնջիլ խռան զեզներ հարցկեց, դարձաւ, տարաւ տուն։ Դաւիթ առանց եզներ վարեց։ Դաւիթ հերկեց, հերկեց, գնաց, էլաւ պառւու արտի մէջ։ Էլաւ պառւու արտի մէջ, գորեկ է ցանուած։ Պառաւ էլաւ տանքի վրէն, տեսաւ Դաւիթ ըսգորեկ կը հերկէ, ըսաւ. «Դաւիթ, լաօ, քու պատան կարեմ»։ Զըմ գորիկ ինչո՞ւ կը հերկիս։ Պառաւը ըսաւ. «Կը հերկեմ, ցանենք ցորեն, մէկ էլ տարի ցորեն ուտինք»։ Քու պատան կարեմ, ըսաւ։ Մհերիս տու պատառ քզնեով կը պատը։ Մսրայ մելիք օխտ հոգի օղորգի, օխտ դարու խարճ ու խարաջ կուզը կը հաւաքի։ Դու կայներիս զըմ արդ կը հերկի, զըմ գորեկ։ Դաւիթ ըսկութն իմաջ թողուց, տուն գնաց։ Գնաց տուն, տեսաւ ինչ, տեսաւ օխտը մարդ, զնջիլ խռան, մտած մուղազի մէջ, ըզգոտով ոսկի կը չափին։ Դաւիթ ըսաւ էդ օխտը մարդուն. «Է, էդ տեսակով չըն չափի»։ «Բա ի՞նչ տեսակով կը չափին»։ «Տուէք ըսչափ, ես ցոյց տամ ըսչափել»։ Առաւ ըզգոտ ուրանց ձեռքից, զարկեց գոտով, զօխտի գլուխ լէ յարալու երեց։ Ըսաւ. «Էս տեսակ կը չափին»։ Զնջիլ խռան հասաւ Դաւթին, բռնեց, դուրս հանեց օր տանի տուն։ Դաւիթ ըսաւ. «Հէյ, մարդիկ, էլէք գնացէք դուրս, գնացէք ձեր Մսրայ էրգիր, ես ձեզի խարճ ու խարաջ չեմ իտայ»։ Էլան մարդիկ, թողին գնացին։ Տարան Մսրայ մելիքին խօսք տուիցին, թէ Դաւիթ էդ տեսակ ենեց մըր գլուխ։ Մսրայ մելիք կատղաւ, կատղաւ, արուն էլաւ աշքեր, էլաւ զօրք հաւաքեց, զօրք ողորկեց, պոռաց, պոռաց, ըսաւ. «Կերթէք թալան Սասնու քաղաք, զօխտը դարուս խարճ խարաջ կը բերէք, 40 հատ գարճ կնկտիկ կը բերէք, 40 հատ էրգեն կնկտիկ կը բերէք, 40 հատ ազապ աղջիկ կը բերէք, 40 հատ խամ քաւէջ կը բերէք։ Ինչքան խոճա, մեծ մարդ կայ Սասնու քաղաք, կը բռնէք, կը բերէք Մսրայ քաղաք»։ Մսրայ զօրքեր էկան, էլան Սասնու քաղաք, տրեցին ըսքաղաք, բոլոր կը վառին։ Թալան թուլուն ըսքաղաք կենին, Սասնու աղջիկ մաղջիկ կը պահանջի։ Դաւիթ լէ զուր հերկ կենը։ Մէկ լէ պառաւ տեսաւ ինչ, Դաւիթ հանդա կը հերկի զուր գորեկ, պառաւ վազեց էկաւ ուր արդ, ըսաւ. «Քու պատան կարեմ, Դաւիթ, Մսրայ մելիք էկէ ըսքաղաք կը վառը, դու էկէ գորեկ կը հերկիս»։ Ըսաւ. «Պառաւ, ինչպէ՞ս, ինչպէ՞ս»։ Ըսաւ. «Չես գինա կը հարցուս։ Մսրայ մելիք էկէ Սասնու քաղաք, 40 հատ գարճ կնկտիկ կուզը, 40 հատ էրգեն կնկտիկ կուզը, 40 հատ ազապ աղջիկ կուզը, մէ հատ լը զըմ աղջիկ կը տանը, 40 հատ խամ քաւէջ կը տանը։ Օխտը դարու խարճ ու խարաջ կուզը, ըմ խարճու տեղ զըմ յորղան տարա տուը։ Ինչքան խոճա, մեծ մարդ կայ Սասնու քաղաք, կը բռնը կը տանը Մսրայ քաղաք։ Շոտը մէկի խրատ իտամ քզի, քնի չպարծած, չքնացած»։ Դաւիթ էկաւ պառաւու մօտ, ըսաւ. «Պառաւ, ի՞նչ խրատ կի տաս ընծի»։ Ըսաւ. «Օր Սասնու Մհերի տղան ըլ ես, քու հօր ծին էնտեղ թաւլի մէջ կապուկ, ծիու անուն լէ Քուռիկ է Ջալլադինը։ Քու հօր զէնք ու զրահներ առնիս, քու հօրօղբօր մօտ պահած են։ Քու տղամարդութուն էնտեղ ցուց իտուր»։ «Քու պատան կարեմ, Դաւիթ, քու տղամարդութուն ընծի՞ ցուց կի տաս։ Զիմ գորեկ կը վառես, կ'աւրես»։ Դաւիթ թողեց ըսպառաւ, գնաց տուն։ Եկաւ կաննաւ, ըսաւ. «Հօրեղբար, զըմ հօր զէնք ու զրահներ տուր ընծի, զըմ հօր ծին թամքա պատրաստա ընծի»։ Ըսաւ. «Լաօ, Դաւիթ, քու հօր ծի յուստա։ Ըսաւ. Ըմ հօր ծին թաւլի մէջ ա կապուկ։ Անուն լէ Քուռիկ է Ջալլադինը։ Ըմ հօր զէնք ու զրահներ հանդուր, չըմ գինա, կապած պահած իս»։ Ըսաւ. «Լաօ, Դաւիթ, ղուրբան քզի, ըս քու հօր ծին զէնք ու զրահներ ի՞նչ կենիս։ Ըսաւ. Կ'երթամ Մսրայ մելիքի զօրքի առաջ։ Ես մարդ չեմ հօրօղբեր, ըսաւ, որ էսքան խարճ ու խարաջ Սասնու, էսքան կնիկ ու մարդ Սասնու բռնի կերի կը տանը Մսրայ էրգիր։ Ինչ արեց չարեց, զնջիլ խռան չկրցաւ, արգելք ենեց Դաւիթին։ Էլաւ զՄհերի ձին բերեց, թամքեց, զենք ու զրահներ բերեց, տվեց Դավիթին։ Դավիթ հագաւ զուր հոր զենք ու զրահներ։ Դավիթ պարագ էր, դեղ չի առներ։ Զուր հոր Մհերի թագ դրեց ուր գլուխ, փոքր էր ուր գլուխ, հոր թագ չելաւ։ Էլաւ, հեծաւ քուռիկ է ջալլադին, քշեց, գնաց զորքի առաջ, գնաց զորքի առաջ, կանչեց, ըսաւ. «Էս մարդիկ ո՞ւրա կը տանիք»։ Ըսաւ. «Մսրա մելիք ա, պահանջէ, կը տանինք»։ Ըսաւ. «Թողեք, գնացեք, քանի շուտ ա։ Խեղճիկ, մը թողեք, ըստ ձեր գլուխ կտրեմ»։ Ըսին. «Մենք 1000 մարդ ինք, դու մեկ, ինչպե՞ս կարաս դու հիտ մզի»։ Դավիթը սթուր քաշեց, ընկաւ մեջ, զորք բոլոր ջարդ ու փշուր էրեց, զորքի գլխավոր ողջանց բռնեց։ Տեսաւ, ուր հոր վազիրն էր, ըսաւ. «Վազիր, դու ըմ հոր վազիրն ես, քզի չեմ խոսա, քզի չեմ սպանը։ Էլի գնա Մսրա մելիքին ասը, զուր պատրաստություն թող տեսնա, զըմ թագավորութուն ուրան չեմ իտար»։ Վազիր քշեց, գնաց Մսրա քաղաք, Դավիթ դարձուց Սասնու քաղաք, ըզժողովուրդ, ըզկնիկ, ըզաղջիկ, զոխտը տարվա խարճ ու խարաջ, բերեց, հասաւ Սասնու քաղաք, կանչեց ըզժողովուրդ, ըսաւ. «Ամեն մարդ գա, զուր ապրանք ջան չվերցնու, ով որ ապրանք ա տվե, թկա զուր ապրանք վերցնու, ով որ օսկի փող ա տվե, թկա զուր փող օսկի վերցնու, ով որ մեկ գորիկ էվել վերցնու, թուր կզարգիմ, ըզգլուխ կդրիմ։ Ամեն զուր տված թվերցնու»։ Զապրանք, զոսկի, կսփող, բոլոր ցրվեց, տվեց ժողովրդին, զինք եկաւ, ուր տուն նստաւ։ Դավիթ էլաւ, զուր կութան վերուց գնաց Բարվուարդ վար կենա։ Պառաւ էլաւ, ուր տանքի վրեն տեսաւ, Դավիթ թէ մլե կը հերկա ուր արդ գորեք, ըսաւ. «Դավիթ, ըս քու պատան կարըմ, էլի եկար զըմ արդ գորիկ, քելես տեղ, քզի խրատ կիտամ։ Մսրա մելիք պատրաստություն կը տեսնա, քու հիտ կռիվ ենա, քզի զարգու»։ Դավիթ եկաւ, էլաւ պառվու մոտ, ըսաւ. «Պառաւ, դու ի՞նչ կ'ըսիս ընծի»։ Ըսաւ. «Աստված քզի պահը, լահօ, գնա քու հրողբեր Զնջիլ խռանի մոտ, գնա ու զը 40 անձին քավեջ, գնա ու զը 40 հողկա մոմեր, գնա մըր մայր Աստվածածնի վրեն, էս 40 քավեջ մատաղ ենա, էս 40 հողկա մոմեր վառա, ըսա մայր Աստվածածին, զիս մուրադ իտա, մուրադ կիտա, կրնաս մելիքի հետ կռվիս։ Քու հոր զենք ու զրահներ որ լցնիս, քու հոր թագ որ տնիս լցնիս, Դավիթ, ըս քու մուրադ կառնիս»։ Դավիթ 40 անձին քավեջ առաւ գնաց, 40 հողկա մոմեր առաւ գնաց, զուր հոր զենք ու զրահներ առաւ գնաց, գնաց, մայր Աստվածածին աղոթք երեց։ Դավիթ ըս մուրադ առաւ, եկաւ տուն։ Ավուր մեկին Մսրա մելիք ուր զորք ժողվեց, եկաւ Սասուն, ըս վանքի վրեն բռնեց։ 40 հատ վարդապետ ջարդին սպաննին, 40 հատ դեր ջարդին սպաննին, վարդապետ մի ընկեր ջանդկներու մեջ չսպանվաւ, ազատվաւ, փախաւ եկաւ, եկաւ Դավթին խոսք տվեց, ըսաւ. «Դավիթ ջան, Մսրա մելիք եկաւ, վրա տվեց Սասնու վանքի վրեն, զարգեց սպաննաւ 40 վարդապետ, զարգեց սպաննաւ 40 դեր, հանգարտ չի գա մտնի քաղքի մեջ, զարգը կոտորը զանմեղ ժողովուրդ»։ Էլաւ զուր զենք ու զրահներ տրեց, հագաւ, զուր հոր ձին քշեց, հեծաւ, քշեց Մսրա մելիքի առաջ գնաց, կանչեց, ըսաւ. «Մսրա մելիք, զանմեղ ժողովուրդ ընչի կը կոտորիս, ագար կռիվ կենիս, ես դու կռիվ ենինք»։ Ըսաւ. «Թէ ես հաղթեցի, Մսրա էրգիր ընծի, թէ դու հաղթեցիր, Սասնու քաղաք քզի, մըր ժողովուրդ մզի անձնատուրը»։ Ձիաններուց իջան, գուլաշ գպան։ Գուլաշ գպան, զիրար չկրցան, հաղթեցին։ Էլան կնացին Մսրա մելիքի չադր։ Դավիթ ըսաւ Մսրա մելիք. «Էդքան ուժեղս, ի՞նչ կը հաղթաս քեզ։ Մսրա մելիք, բեբախտութուն կենիսմ հետ»։ «Չէ», ըսաւ, «էդպես բան կեղնի, գռիվ, դղամարդու գռիվը, գրվենք, 40 հատ կուտնի զնջիլ փաթթեք զիս», ըսաւ, «էդի գպռնա զիս, ուրիշ բան զատ չպռնա զիս»։ Բերեցին 40 կուտնի զնջիլ, փաթթին, տրին գետնի վրեն, ըսաւ. «Դավիթ, էտը քու կյանք վերջցաւ»։ Դավիթ չկրցաւ կուտնի զնջիլներ կտրե, մնաց էդտեղ կուտնի զնջիլներուն մեջ։ «Մնա մինչև լուսուն», ըսաւ մելիք, «տանագով քզի ղիմաղիմ, գդրդիմ, զիմ կյանք, զիմ սիրտ ռահաթի»։ Զնջիլ խռան էրածի մեջ տեսաւ նեղ տրութունը Դավիթ ընկի։ Էլաւ հիմցուց ուր կնկան, ըսաւ. «Գնիկ, Դավիթ նեղն ընկի, զիմ տուն ավիրեց»։ «Դը», ըսաւ, «մարդ, գքնիս քզի էրած կտեսնիս ուրշի»։ Մեկլե քնաւ, մեկլե էրած տեսաւ, մեկլե Դավիթ նեղ տրութուն ընկի, մեկլե էլաւ ուր կնկան, ըսաւ. «Գնիկ»։ Լերգաւ, պոռաց, ըսաւ. «Մարդ, էրած հազար պանը, էրած հո ուղորդ չէ, սուդը։ Էրած տեսար, բարգը քնը»։ Մեկլե էլաւ բարգաւ քնաւ, էլի էրած տեսաւ, հիմցաւ, կանչից. «Գնիկ, Դավիթ լմնցաւ, մրդուն Սասնու տուն ավեր մնաց»։ Էլաւ ըստ Ծինով Օհանին կանչից, Ծինով Օհան էգաւ ուր մոտ, ըսաւ. «Ծինով Օհան, Դավիթ ծանր տրութան մեջը, կնա պանցր սարեն կանչը, Դավիթ կինա չկինա, Աստվածածնի անուն չկինա կանչը»։ Ասից. «Պերող տհատ կոմշու գաշի, պերող տհատ կուտնի զնջիլ, էլլեմ պանցր սարի գլուխ, փաթութա զիս կոմշու գաշով, կապե զիս կուտնի զնջիլներով, օր կանչեմ Դավթին, չդրաքեմ իրարուց։ Դը հեռու ա Սասնուց, փրե բաթման կանչեմ»։ Էլաւ սարքաւ կոմշու գաշին վրեն, օխտը կուտնի զնջիլ փաթթեց վրեն, Ծինով Օհան էլաւ սարի գլուխ կանչեց. «Դավիթ ջան, ամեն պան մոռացար, Մայրամ Աստվածածնի անունն է մոռացար»։ Նոր Դավիթ գլխու ընկաւ։ «Յա Մայրամ Աստվածածին», ըսաւ, «դու զիս ես զնջիլներու մեջեն ազատիս»։ Էն ժամանակ զնջիլներ կտոր-կտոր եղան։ Մե զնջիլ կնաց զորքի մեջ, 40 մարդ սպաննեց։ Դավիթ էլաւ կայնաւ, ըսեց. «Մսրա մելիք, էլ բեբախտութուն չենիս, լուսուն ըստ տղամարդու պես ես դու գրվինք»։ Լուսուն Դավիթ էլաւ էգաւ, ըսեց. «Դե պատրաստվի, գրվինք թոփուզով»։ Մսրա մելիք ըսաւ. «Դավիթ, դորով»։ Դավիթ ըսաւ. «Հա, Մսրա մելիք, դորով, դոր քոննա, դու մեծ իս ընձանից»։ Մսրա մելիք թոփուզ վերցուց, հեծաւ ուր ծին, կնաց հասաւ Դիարբաքր, էգաւ, մե թոփուզ բերեց, զարկեց Դավթին։ Դավիթ մինչև չոքեր խրվաւ գետին։ Մսրա մելիք կանչեց, հարցուց. «Դավիթ, հլա կենդանի իս»։ Ըսաւ. «Հա, կենդանի եմ»։ Մեկլե մնզիլ առաւ, էգաւ, թոփուզ զարկեց, Դավիթ մինչև կոդին խրվաւ գետին, կանչեց. «Դավիթ, կենդանի իս»։ Ըսաւ. «Հա, կենդանի եմ»։ Մեկլե կնաց, էգաւ Մսրա մելիք, էգաւ մե թոփուզ լե զարկեց, հավասարցուց ըս Դավիթ գետնին, կանչեց, ըսաւ. «Կենդանի իս հալա»։ Դավիթ հարցուց. «Դորով ա յա զորով»։ Ըսաւ. «Դավիթ ջան, դորով ա»։ Ըսաւ. «Էս դոր ըմ դորն ա»։ Դավիթ հեծաւ ուր քուրկիկ ջալլադին։ Մելիք 40 գազական հոր էր շինել, մելիք 40 գազական հորու մեջ իջաւ։ Մե ջախչի քար լե հորի վրա դարձուց։ Դաւիթ հեծաւ, գնաց Սասուն, դարձաւ եկաւ, մելիքին զարկ ու մայր կանչեց. «Դաւիթ ջան, էս հերթին տաս վազիրի խաթրին»։ Մէկ ըլ է դարձաւ Սասուն եկաւ, ըսթուր հանեց օր զարկ ու ըսաւ. «Էս հերթին լէ քու մօր ծծի խաթրին»։ Էդ լէ թղեղնի մօր ծծի խաթրին, մամօ, էլ հերիքը չկաս ըսաւ, մնաց մէ դրբ, յա ես կը սպանեմ, յա կը թողում։ Գնաց Սասուն եկաւ, հորի բերան կայնեց, թրով զարկեց, ճախչիքար կտրեց, Մսրա մելիքին լէ կտրեց, վերջացուց։ Մսրա մելիքի զօրք անձնատուր եղաւ ուրին։ Եկաւ սրիդկով Դաւթի ընցաւ։ Դաւիթ լէ Մսր թագաւոր նստաւ։ Մելիքի երկիր անձնատուր եղաւ ուրին։